Նոյեմբերի 21-ին ոստիկանության Իջևանի բաժնի բարեկապահակետային ծառայության դասակի ծառայողները սովորական շրջայց էին կատարում Իջևանում, երբ աղմուկ լսեցին։ Մտեցանք, որ ճշտենք ինչ է կատարվում, տեսանք, որ երկու երիտասարդ վիճում են։ Նրանց հրավիրեցինք բաժին։ Այդ ընթացքում ճանապարհին նրանցից մեկը գրպանից գցեց ծխախոտ տեսակի ծխախոտի տուփ։ Երիտասարդներից մեկը փորձել էր ճանապարհին ազատվել ծխախոտատուփից, որի մեջ, ինչպես հետագայում պարզվեց, թմրամիջոց էր։ Բայց աչալուրջ ոստիկանների աչքից դա չէր վրիպել, և արդեն ոստիկանությունում Էդգար Մալաքյանն ու Ռոստամ Մարտիրոսյանը պատմեցին եղելությունը։ Նրանք մարիխուանա թմրամիջոցը ձեռք էին բերել Արմեն Գալստյանից։ Ժամեր անց բաժնում էր նաև Գալստյանը։ Փաստի առթիվ հարուցված քրեական գործի շրջանակներում խուզարկություն կատարվեց նրա եղբոր վարձակալած ավտոտնակում, որոնումը արդյունավետ էր։ Հայտնաբերվեց 1 կիլոգրամ 200 գրամ չորացված կանեփանման զանգված, որը փաթեթավորվեց և ուղարկվեց փորձաքննության։ Իջևանցի երիտասարդները ստորագրության բաց են թողնվել, կատարվում է նախաքննություն։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի նոյեմբերի 28-ից 29-ը արձանագրված մարմնական վնասված հասցնելու 10 դեպքից բացահայտվել է 8-ը, գողության 22 դեպքից 17-ը, խարդախության 4 դեպքից 3-ը։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է գողության և մարմնական վնասված հասցնելու 2-ական դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 5 պատահար, 1 մարդ զոհվել է, 11-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Աբգար ռազմիկի Շադոյանը այս տարվա հուլիսին հեռախոսով ծանոթացել է մի կնոջ հետ և ներկայացել որպես կանադահայի բժիշկ Տաթև եպիսկոպոսյան։ Օգոստոսին Ալեկ Մանուկյան փողոցում հանդիպելով կնոջը, վստահությունը չարաշահելով, նրանից ապշտակել է $400 և 60,000 դրամ։ Շադոյանի գործողություններից տուժած քաղաքացիները կարող են դիմել ոստիկանության Շենգավիթի քնչական բաժին կամ զանգահարել 44-27-91 հեռախոսահամարով։ Խարդախություն կատարելու կասկածանքով հետախուզվում է Գյումրի քաղաքի Մուսայելյան փողոցի բնակչուհի 1977 թվականին ծնված Արփինե Լևոնի Միքայելյանը։ Արփինե Միքայելյանի թաքնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Գյումրիի բաժին։ Տեղեկություն հայտնողի գաղտնիությունը երաշխավորվում է։ Ոստիկանության նոյեմբերյանի բաժնի Բագրատաշենի բաժանմունքում ստացված գողության վերաբերյալ ահազանգը Դեբեդավան գյուղից էր։ Բնակչուհիներից մեկը ոստիկաններին հայտնում էր, որ իր բնակարանից գողացել են 600,000 դրամ արժողության ոսկեազարդեր։ Փաստի առթիվ հարուցվեց քրեական գործ։ Ոստիկանության Բագրատաշենի բաժանմունքի կողմից ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվեց, որ նշված հանցագործությունը կատարել է Տուրեն Երեմովը։ Գողության կասկածանքով բերման ենթարկված Սուրեն Երեմովը տանտիրուհու Փեսան էր։ Երբ հարցրեցինք արարքի պատճառը, Երեմովն ասաց, թե ոսկեղենը գրավ էր դնելու ու փող վերցներ, բայց բերման ենթարկվեց ոստիկանություն։ Սուրեն Երեմովը ստորագրությամբ բաց է թողնվել։ Հերթապահ մասի տեսախցիկը շարունակում է արձանագրել ճանապարհային երթևեկության կանոնների ակնհայտ խախտումները։ Տեսագրված խախտումներով կկազմվեն համապատասխան արձանագրություններ։